Տեր Հիսուս Քրիստոսը իմ ու քո մեղքերի համար չարչարվել է, տառապել է։ Նա այդ բոլոր ցավերը, տառապանքները, մեղքերի հատուցումը, Աստծո բարկությունը իր վրա ընդունելով մահացել է եւ որպես մարդ մահանալով դրվել է գերեզմանը, բայց երրորդ օրը Աստծո Սուրբ Հոգին իջնելով նրա վրա մեռելներից հարություն է տվել, որովհետև նա Աստծո Սուրբն էր, նա իր մեղքերի ու իր անօրենությունների համար չէր մահացել, այլ իմ ու քո մեղքերի պատճառով էր մահը իր վրա ընդունել, որպեսզի իր հարության զորությունով տար իր հարության կյանքը մեզ, որ մենք կարողանայինք կյանք եւ Աստծո երկնքի արքայությունը ունենալ։ Փառք Աստծո, որ այս ավետարանը զորություն ունի ինձ ու քեզ ապրեցնելու։ Ամեն։